Շատ հաճախ դեռահասները չեն բարձրաձայնում իրենց ապրումները, սակայն ներսում պայքարում են իրենց զգացմունքների հետ։ Երբ դեռահասը ունենում է ցածր ինքնագնահատական և ճնշված հույզեր, ապա իր վարքում արդեն տեսանելի են լինում փոփոխությունները։ Առաջինը՝ նա սկսում է ավելի քիչ շփվել ընտանիքի անդամների հետ։ Փակվում է իր սենյակում կամ դառնում է ինքնամփոփ և գերզգայուն է դառնում ամեն մի մանրուքի հանդեպ։ Այս ամենը միայն տարիքային բարդույթ չէ։ Չարտահայտված հույզերը ժամանակի ընթացքում ազդում է առաջադիմության, ընկերների հետ շփման և սեփական ապագայի հանդեպ հավատի կորստի վրա։ Սինապս զարգացման կենտրոնում մենք ստեղծում ենք միջավայր, որտեղ դեռահասի ձայնը դառնում է լսելի։ Մեր մասնագետների օգնությամբ դեռահասը սովորում է ճանաչել սեփական հույզերը և կառավարել դրանք, ազատ արտահայտվել և դառնալ ինքնավստահ, հավատալ սեփական ուժերին։ Այստեղ քո հույզերը կարևորված են։